Հիմա նայ, Նիկոլ Փաշինյանի ժամանակ, Նիկոլ Փաշինյանի ժամանակ ասում եք ինչ ա արել 8 տարում, մենակ պարտք ա արել, ծախսել։ 100, քանի 120 տարվա մեջ Հայաստանը մի հատ փամփուշտ չի կարողացել արտադրի իրա համար։ Հիմա Հայաստանը 12 հատ մոդեռնիզիրովանի համաշխարհային մակարդակով գործարան ունի։ Դուք գիտեք, որ արդեն արտասահման նույնիսկ զենք ա մատակարարում Հայաստանը։ Ասում եք ինչ ա արել։ Այ տենց ա, ապագայի համար արդեն երկրում ներդրումներ ա գնում, հասկանում եք։ Դուք ժողովրդին չեք կարա խաբեք, ես հասարակ մարդ եմ, հեռվից էդ ամեն ինչը տենում եմ։ Դուք մչին չեք տենում, դուք ուզում եք Նիկոլ Փաշինյանին էլ նենց անեիք, որ ձեր վրան էլ դներ։ Դուք էլ գնաք մի հատ արձան կառուցեք, տակին երեք հարգանի սուպերմարկետներ, եսի ինչեր, ասեք դե ժողովրդի համար արձան ենք կառուցում։ Էդ եք Աբովյանում մի հատ վանք ես կառուցել, 25 տարի հարկից բան արել։ 25 տարի ամեն ինչդ աշխատել ա պետությանը, 10 կոպեկ հարկ չես մուծել։ Կարող ա մենք չգիտենք, ամեն ինչ էլ տեղյակ ենք։